Հարգելի գործընկերներ, շնորհակալություն ներկա գտնվելու համար, ներողություն, որ մի քիչ սպասեցրի ձեզ, եւ շնորհակալություն դատական պրոցեսները երկար ժամանակ հետեւողականորեն լուսաբանելու համար։ Մեզ շատ լավ հայտնի է, որ իրավական պրոցեսները շատ հաճախ տևական եւ ձանձրալի են լինում։ Շնորհակալություն ձեր մասնակցության համար։ Որոշակի ժամանակահատված անցել է մեր նախորդ հանդիպումից եւ անհրաժեշտություն էր առաջացել գտնել ինչ-որ պատուհան հայաստանյան լրահոսի իրավիճակում ձեզ ներկայացնելու եւ ընթացիկ զարգացումները եւ այն ամենը, ինչ տեղի է ունեցել այս ընթացքում, նաեւ անդրադառնալու այնպիսի հարցերի, որոնց հնարավորություն չէինք ունեցել նախկինում անդրադառնալ, հատկապես բարձր պաշտոն զբաղեցնող իրավապահների հրապարակային հայտարարություններին, թեև առանձին հարթակներում ներկայացրել ենք, բայց կարիք կար նաև որոշակի հարց ու պատասխանի ձևով այդ ամենը նորից ձեզ ներկայացնել։ Մասնավորապես այսօր ուզում ենք արտադատական կարգով ձեր հետ կիսվել մի փաստաթղթով, որը Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահը հայտարարել էր որպես Բագրատ Սրբազանի ձեռքով գրված ահաբեկչության պլան։ Ընդ որում ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրեմ, որ երբ որ գործը նոր էր հարուցվում եւ քննչական կոմիտեն, Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ նրա տարբեր սատելիտներ անընդհատ ինֆորմացիայով գրոհում էին հասարակությանը, այս փաստաթուղթը ընդհանրապես այն ժամանակ չի հրամցվել, թեև օրինակ արմատուրամենի կտորները հրապարակում էին, որն այդ պատճառով որ այս փաստաթուղթը իրականում կարևորությունն էլ չուներ, որևէ բան էլ չէր հուշում, բայց հետագայում, երբ որ մեր կողմից մի քիչ քննադատական խոսք հնչեցվեց բարձր պաշտոններ զբաղեցնող իրավապահների հասցեին, մասնավորապես մատնանշելով, որ քննչական կոմիտեի նախագահը սուտ տեղեկություններ է հաղորդում հանրությանը, ենթադրում եմ ցանկություն առաջացավ ինչ-որ լրացուցիչ տվյալներով իր դիրքը ամրապնդելու եւ հերթական անգամ ենթակաների մատուցված կեղծ տեղեկատվությունը փորձեց ազգային ժողովում քննչական կոմիտեի նախագահան ներկայացնել, վստահաբար պնդում կատարելով, որ գործում առկա է Բագրատ Սրբազանի կողմից գրված փաստաթուղթ։ Նախ ցանկացած իրավաբանի եւ առավել եւս իրավապահի, քննիչի, քննչականի պետի համար շատ ակնհայտ պետք է լիներ, որ այդպիսի պնդում կատարելու համար դրա վերաբերյալ պետք է ունենալ անխոցելի ապացույցներ, մասնավորապես միակ տարբերակը, որով կարող էր պնդել, որ այս կամ այն փաստաթուղթը գրված է Բագրատ Սրբազանի կողմից, դա կարող է լինել միայն դատաձեռագրաբանական փորձաքննության միջոցով։ Նման փորձաքննություն երբևէ ոչ նշանակվել է, ոչ փորձ է կատարվել նման ընթացակարգով պարզելու, եւ իրականում ցանկացածը, ով կարող է վերցնել այս տեքստը եւ համեմատել Բագրատ Սրբազանի ձեռագիր որևէ գրության հետ, որը քիչ չի նաև սոցցանցերում առկա է, հատկապես հայերեն հատվածը, եթե նայենք, ոչ մասնագետի համար էլ միանգամից ակնհայտ կլինի, որ դա իր ձեռագիրը չի։ Մենք այսօր նաև ուզում ենք ներկայացնել այն իրավիճակը, ինչպես հայտնաբերվեց այս փաստաթուղթը եւ ինչի մասին էր այն։